Պաշտպանենք մեր երեխաներին հենց մեզնից, մեր վատ տրամադրությունից, մեր հոգնածությունից, մեր ցասումից, մեր ագրեսիայից, դրսի աշխարհի հետ հարաբերվելու հետևանքները մեր երեխայի վրա թափելուց, որովհետև երեխան ամենաթույլ օղակն է, եւ հաճախ երբ դու նյարդային ես լինում, շտապում ես ու երեխան գալիս է պարզապես մոտենում է քեզ ուզում է գրկել, իսկ դու շտապում ես, դու կարող ես պարզապես գոռալ երեխայի վրա, բայց դու մոռանում ես, որ այդ պահին դու պետք է պաշտպանես հենց քեզնից, քեզնից պետք է պաշտպանես այդ երեխան, որ այդ երեխան ոչինչով մեղավոր չի։ Մեր հաղորդման գործընկերն է համաշխարհային ճանաչում և սերվայելող Շուպետ մանկական խանութ սրահների ցանցը։ Շուպետի բոլոր խանութները այժմ համալրվել են գեղեցիկ տոնական յուրահատուկ տեսականիով։ Ողջույն սիրելիներս, իմ հաղորդման հյուրն է հաղորդավարուհի և խելացի մայրիկ Գոհար Հայրապետյանը, իսկ մեր նկարահանումները իրականացվում են Best Resort Աղվերան հյուրանոցային համալիրում։ Ինչպիսին էր Գոհարը մանուկ ժամանակ։ Փոքր տարիքում ինձ համար մեծագույն անարդարությունն այն էր, որ ես ծնվել եմ աղջիկ, ես իսկապես ուզում էի տղա ծնվել, և ես շատ ակտիվ եմ եղել ու շատ չար եմ եղել, այն աստիճանի չար եմ եղել, որ այդպիսի լեգենդ կա մեր ընտանիքում, որ մի անգամ մորս այն աստիճան եմ հասցրել, որ ինքուսացել ինձ պատշգամբից շպրտել և իրեն բռնել են ուղղակի, որ չշպրտեմ։ Ու երբ որ ես մեծացա, դարձա մայր, հասկացա, որ իրական երեխաները կարող են հասցնել այդ պահին, պարզապես պետք է քեզ վերահսկես։ Մեր ընտանիքում հիմքերը դրված էր, որ երեխային պետք է տալ լիակատար ազատություն, բայց միևնույն ժամանակ պետք է երեխային վստահել ու բացատրել կյանքի սևը, սպիտակը, չարը, բարին և թողնել, որ երեխան ինքը կողմնորոշվի ու հասկանա, որովհետև մայրս գտնում էր, որ դաստիարակությունը նույնն է, ինչ եռացող կաթսան, եթե դու ամուր փակում ես կափարիչ այդ կաթսա, ինքը այդ միևնույն այդ գործընթացները, պրոցեսները գնում են, ու տալիս մի օր կափարիչով, կացայով, պղինձով, գազոջախով տալիս ամբողջ ավիրում է, բայց եթե դու երեխային տալիս ես ազատություն, այսինքն կափարիչը մի քիչ կացայի բաց ես թողնում, այդ գործընթացների երման ընթացքում գոլոշին աստիճանաբար դուրս է գալիս և ամեն ինչ ժամանակի ընթացքում իր տեղն է ընկնում։ Այդ պատճառով մեզ շատ ազատ են մեծացրել։ Ես երբ հետադարձ հայացք եմ նետում, ես տեսնում եմ, որ այսօրվա շատ երեխաներ այդչափ ազատություն չեն ունեցել, որքան ես եմ ունեցել այդ ազատությունը։ Մարլի ընկերությունը եւ այն է նվիրում Scrabble Junior սեղանի խաղը։ Այն օգնում է հեշտ յուրացնել օտար լեզուները։ Այս դեպքում ռուսերենը զարգացնում է նաեւ ստրատեգիական մտածողությունը, սովորեցնում է արագ կողմնորոշվել կարճ ժամանակում։ Երբ ես եւ Ահանը ամուսնացանք, մենք գիտակցված որոշեցինք, որ երկար ժամանակ երեխա չենք ունենալու, մինչեւ հոգեբանորեն պատրաստ չլինենք ծնող դառնալու։ Ասեմ ավելին, ես երթվյալ child free էի, child free-ն դա ուղղություն է, երբ պարզապես չեն ուզում երեխաներ ունենալ, ես իսկապես չէի ուզում երեխա ունենալ, որովհետև գտնում եմ, որ երեխա պետք է ունենալ միայն այն ժամանակ, երբ դու պատրաստ ես դրա տակ մտնել, երեխա չեն ունենում նրա համար, որպեսզի տանեն ցույց տան ծնողներին, տատիկ-պապիկների ամբիցիաները, երազանքները բավարարեն, երեխա չեն ունենում, որպեսզի սեփական ամբիցիաները, չկայացվածությունը բավարարեն, ասեն ես չեմ դարձել երաժիշտ, այդ տղաս կդառնա երաժիշտ կամ աղջիկս կդառնա փաստաբան։ Երեխա ունենում են ժամանակ, երբ իսկապես դրան պատրաստ են, երբ պատրաստ են զրկվել ամեն ինչից, ազատությունից, անհոգ գիշերներից։ Եվ դա մի օր շատ պատահական տեղի ունեցավ, ես այգում էի ու մի հատ սենց մի թմբլիկ կարմրաթուր բալիկ մոտեցավ, ամբողջ ձեռքը շոկոլադ էր, ինքը սենց մեկնեց այդ թաթիկը, որ ես լպստեմ իր թաթիկը, ու բեկումը այդ պահին տեղի ունեցավ, երբ ես հասկացա, որ
կյանքում պետք է լինի մի այդպես ձակ, որը պետք է գա իր կեղտոտ շոկոլադու թաթիկը մեկնի քեզ ու ասի դու լպստի, որ վստահի քեզ ու իր աչուկներով նայի քեզ ու հասկանաս, որ դու իր համար աշխարհ ես, ու ինքն էլ է քեզ համար աշխարհ, որ ինքը փակում է բոլոր մնացած ամբողջ կարիերա, հետաքրքրություն, պարեր, ժամանցներ, ճամփորդություններ, բայց դա պետք է լինի այն ժամանակ, երբ դու այդ ամեն ինչ անցել ես, տեսել ես, հագեցել ես ու գիտակցաբար որոշել ես այդ ամենը մի կողմ դնել ու նվիրվել այդ պուճուր արարածին, այդ պուճուր միկրոկոսմոսին։ Հաղորդման այս հատվածում պատրաստել ենք հետաքրքիր տեսանյութ, որը վերաբերում է մեր առողջությանը։ Fertility Center, մարդու պտղաբերության կենտրոն, որը Հայաստանի լավագույն կենտրոններից է, որի գործունեությունը ամբողջովին նվիրված է կնոջ և տղամարդու վերարտադրողական առողջությանը, ամեն օր մի նոր կյանք է ստեղծվում այս պատերի ներսում։ Ես ցանկանում խոսել մի փոքր արտամարմնային բեղնավորման մասին, ինչ է իրենից ներկայացնում, ինչ ցուցումներ ունի, ինչպես է ընթացակարգը լինում այն բոլոր զույգերի մոտ, ովքեր պատրաստում են արտամարմնային բեղնավորման։ Արտամարմնային բեղնավորումը դա ձվաբթի և սպերմատոզոիդի միացումն է արգանդից դուրս և ունի մի շարք ցուցումներ, ինչն է անհրաժեշտ արտամարմնային բեղնավորման անցնելու համար։ Ցուցումներից մեկը առաջին հերթին դա արական գործոնն է, փողային գործոնը, կնոջ գործոնը և այն կանայք, ովքեր ունեն արգանդի հետ խնդիրներ, երբ ասած արգանդի անոմալիաները, որտեղ արդեն կարիք է լինում փոխնակ մայրերի միջամտությանը։ Ինչ անալիզներ են անցնում այդ զույգերը։ Նախ եւ առաջ բոլոր անալիզների ցանկը մշակված է Եվրոպական ասոցիացիայի կողմից եւ ունեն մի շարք հետազոտություններ, որոնք պետք է բոլոր զույգերը անցնեն։ Մտնում են ցուցումների մեջ, պարտադիր հետազոտման ցանկի մեջ։ Առաջին հերթին արական գործոնը, որը անհրաժեշտություն կա, որ պետք է հանդեն գենային անալիզներ բոլոր տղամարդիկ կազմը որոշելու համար, սերմի քննությունը պետք է անդեն բակտերիոլոգիական քննություններ, ինֆեկցիոն և վիրուսային ստատուսը ճշտելու համար։ Իսկ կանայք, քանի որ ենթարկվում են ներերակային ազգայացման, ինչը բոլորս է գիտենք, արտամարմնային բեղնավորումը համարվում է փոքր վիրահատական միջամտություն և ունի ցանկ հետազոտման ավելի մի փոքր շատ, որտեղ պետք է ենթարկվեն և կոմպլեքս հետազոտության, դա վահանաձև կեղծի, կրծքի որովայնի սոնոգրաֆիան է մտնում, ֆլյուրոգրաֆիան է մտնում և ԷԿԳ հետազոտությունը։ Իսկ մնացած ամբողջը, որը արյան ընդհանուր հետազոտություն, բիոխիմիա, արյան խտությունը, տրոմբոֆիլիան կանխելու համար կոագուլոգրամաները, դեդիմերը և ինֆեկցիաները, վիրուսները, ամբողջ հետազոտությունները պետք է անցնեն երկուսով զույգով։ Անցնելուց հետո, եթե կարիք է լինում անալիզների պատասխանների արդյունքներից ելնելով բուժման, ապա կատարվում է մեկ ամսյա բուժում, եթե բավականացնում է մեր ժամանակը, նոր հաջորդ ամիս պլանավորում ենք արտամարմնային բեղնավորումը։ Արտամարմնային բեղնավորումն է կատարվում է մի քանի փուլերով։ Գոյություն ունի արտամարմնային բեղնավորման 3 պրոտոկոլ, առաջին պրոտոկոլը դա կարճ պրոտոկոլն է, գոյություն ունի երկար պրոտոկոլ և անտագոնիստներով պրոտոկոլ։ Ինչպես է ընտրվում այդ պրոտոկոլները, դա կախված այդ բոլոր հետազոտություններից, որոնք անցել են զույգը։ Հիմնականում առաջին այցի ժամանակ բացատրվում է ամբողջ մեթոդը, որպեսզի պարզ լինի մեթոդը և զույգերի մոտ հարցեր չառաջանան ընթացքում։ Արտամարմնային բեղնավորումը կատարվում է առաջին փուլը, դա ձվաբջիջների հավաքն է, արկեպ ասած ձվարանների խթանում և նրա հավաքումը։ Ընտրվում են դեղերը, նորից կախված է տվյալ անալիզների պատասխանից, 10-12 օր է տևում կարծես թե այդ դեղորայքային ընդունումը, որը փորիկի ներարկումներ են, 10 օր կինը այցելելով մեզ, միևնույն ժամանակ կատարվում է հետազոտություններ, սոնոգրաֆիկ, ճշտելու համար ինչպես են ֆոլիկուլները զարգանում, որպեսզի օրը նշանակվի արդեն ձվաբջիջների հավաքի։ Որոշելուց հետո, քանի ձվաբջիջներ ունենք, 3-ից 5 ժամ հետո կատարվում է նրանց գնահատումը, չի նշանակում, որ ունենք 20 հատ ֆոլիկուլ և ունենալու ենք 20 հատ ձվաբջիջ առողջ, պետք է հետևել 3-ից 5 ժամվա ընթացքում, որ ձվաբջիջներն են կենսունակ, որպեսզի կարելի է հնարավոր լինել իրենց բեղնավորումը։ Իսկ բեղնավորումը թե X-ի ճանապարհով է, թե ավանդական արտամարմնային բեղնավորումն է, ապա դա նույնպես կախված է արական գործոնից։ Այնուհետև նշանակվում է, թե քանի օր է սաղմիկը աճում, դա 3-ից 5 օր է տևում, կարող է տևել նույնիսկ 2 օր, դա կախված է կնոջ տարիքից հիմնականում։ Սովորաբար աճեցումը տևում է եւ 3 օրեկան էմբրիոններ ենք ունենում եւ 5 օրեկան էմբրիոններ։ Մեր կենտրոնում մենք բազմիցս անգամ նշել ենք, որ Հայաստանում միակ կենտրոնը մենք ենք, որը զբաղվում է գենետիկ ախտորոշումով, հետեւաբար եթե կարիք է լինում գենետիկ ախտորոշման, տվյալ 5 օրեկան էմբրիոնն է, ոչ թե սառեցումը ենթարկվում PGD այդ ախտորոշմանը։
կատարվում է գործողությունը, այնուհետև նոր բոլոր էմբրիոները ենթարկվում են սառեցման։ Եթե վիճակը կնոջներում է տեղադրման համար, ապա 3-5 օրվա ընթացքում գնում ենք տեղադրման և 11-ից կամ 13 օր հետո սպասում ենք դրական պատասխանի։ 2019 թվականին ստանալու ենք աջակցություն առողջապահության նախարարության կողմից, Հայմանուկի և Իմ քայլը հիմնադրամի կողմից անվճար արտամարնային բեղնավորում իրականացնելու համար, ինչպես նաև կշնորհավորեմ բոլորի ամանորը և սուրբ ծնունդը, ցանկանում եմ 2019 թվականին բարձր պատխաբերության ցուցանիշ, ինչպես նաև բոլորի ընտանիքներում լսվեն մանկական ճիչը։ Մայրս ինձ շատ կարևոր մի խորհուրդ է տվել, երբ ես ամուսնանում եմ։ Նա ասաց, երբեք ամեն առիթով ճամպրուկները չհավաքես, չգաս ու չասես ամուսնուդ, ես բաժանվում եմ։ Դրանով չմանիպուլացնես ամուսնուդ, շանտաժ չանես, որովհետև եթե բաժանվում ես, ասում ես բաժանվում եմ, պիտի անես, մի անգամ պետք է անես, դու չես կարող ամեն անգամ ասել, ես բաժանվում եմ, իրեր հավաքես, գնաս, հետո ինչ-որ առիթով բարեշեք, ինքը գա ներողություն խնդրի կամ թանկնվերներ ան, ինչպես հաճախ լինում են ընտանիքներում, դու մնաս, հետո հաջորդ առիթով, եթե դու ասել ես, դու դա պետք է անես։ Ու այդ պատճառով ես երբեք դեռևս դրան չի հասել, որ ես ճամպրուկները հավաքեմ ու գնամ, բայց ես շատ լավ գիտեմ, որ եթե ես որոշեմ ճամպրուկները հավաքել ու գնալ, ապա ես դա կանեմ։ Ու իմ ամուսինն է գիտի, ու այդ դեպքում ամուսինն էլ է քեզ հարգում, և եթե գիտի, որ դու ամեն առիթով դա չես ճոճում այդ թուրը, չես մանիպուլացնում իրեն, հարգանքով է վերաբերվում քեզ դրան։ Facebook-ում հաճախ եմ հանդիպում ձեր կողմից արված գրառումների, որոնք ազատ են, կտրուկ, անկաշկանդ, հաճախ են լինում քննադատողներ, թե միայն լավ արձագանքներ եք ստանում։ Ես չեմ կարծում, որ ես ոսկե մետաղադրամ եմ, որ բոլորը ինձ սիրեն, և ոչ մեկ այդպիսին չեն, կան մարդիկ, որ իրենց սիրում են, կան մարդիկ, որ ինձ չեն սիրում, և հակառակը, շատ սիրում են, ես չեմ հավակնում լինեմ, որ բոլորը ինձ սիրեն, կամ ինչ-որ ականջահաճո, պոպուլիստական գրառում գրեմ բոլորի համար, ես գրում այն, ինչ մտածում եմ, եթե մարդիկ կան, ովքեր կիսում են իմ մտքերը, գրում են, ասում են, մենք համամիտ ենք ձեզ հետ, շատ մեզ ոգեշնչեցիք, ես միայն դրանից ուրախանում եմ, բայց քննադատությունից ամենևին չեմ նեղվում, դա բնական է, չի կարող երկու հոգի նույն ձև մտածել, անգամ մեր մարմնի նույն մասերը իրար նման չեն, աջ ձեռքը նման չի ձախին, ինչպես կարող են մարդիկ նույն կերպ մտածել, նույն կերպ ընկալել աշխարհը, մտքերը, հարաբերությունները։ Ես շատ եմ սիրում Եվայի համար կարդալ, ցավոք Եվան այդքան չի սիրում կարդալ, որքան ես եմ սիրել փոքր տարիքում, որտեղ ես անընդհատ կարդում եմ, այդ պատճառով տեսողության այդ խնդիր ունեմ, և այդ պատճառով ես փորձում եմ իր համար, ինքը շատ սիրում է, որ ինքը պարկի, գլուխը դնի ուսիս, մամա շոյ-շոյի ինձ տոյ-տոյի ու հեքիաթներ կարդալ, ես իր համար հեքիաթներ եմ կարդում, դա մեր մերձեցման, շփման ձևերից մեկն է ամենակարևոր, որովհետև երեխայի հետ այդ տակտիլ կոնտակտը միշտ պետք է պահել, իրեն պետք է միշտ գրկել ու իր հետ պետք է թեկուս անգամ շատ զբաղված ժամանակ, դու պետք է օրվա մեջ ինչ-որ մի ժամանակ հատկացնես երեխային գրկելու համար, որ ինքը զգա, որ ինքը քո համար կարևոր է ու դու իր կողքին ես։ Ամուր ընտանիք հարաբերություններ ստեղծելու համար ինչն է կարևոր հարցին, երևի ավելի երիտասարդ տարիքում ես կասեի սերը, բայց հետո ես հասկացա, որ սերը չէ ամուր հարաբերությունների հիմքում, հարգանքն է ամուր հարաբերությունների հիմքում, որովհետև այդ կիրքը, սերը, այդ խելահեղությունը ամեն ինչ անցնում է, իսկ տակը մնում է հարգանքը, հարգանք առ այն մարդը, որը քո կողքին է, որը ընդունում է քեզ այնպիսին, ինչպիսին դու կաս, որը պատրաստ է քեզ տեսնել վատ տրամադրությամբ, առանց մեյքափի, տխուր, ուրախ, երջանիկ, և որ քեզ այնքան է հարգում, որ ասում է, ես քո կողքին եմ, դու գնա աշխատի, ես քո թիկունքը կպահեմ, և այդ հարգանքն է, որ ստիպում է մարդկանց հասկանալ ու արժևորել իր զուգընկերոջը, որտև ամեն ինչ անցողիկ է, բայց այդ հարգանքը մնում է։ Բոլոր մայրիկների երազանքն է և ցանկությունը մեծացնել առողջ, ուրախ, երջանիկ, կրթված երեխա, տեսնել երեխայի հաջողությունները հասուն տարիքում, ինչպես դա անել ըստ ձեզ։ Ողջ խնդիրը նրանում է, որ մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ այդ ամենը կորցրել է իր արժեքը, ինչ առումով, լավագույն կրթությունը, լավագույն դպրոցները,
չեն երաշխավորում, որ վաղ քո երեխան կարող է ունենալ փայլուն ապագա, որովհետև դար այնքան արագ է փոխվում եւ կրթություն այնքան է փոխվում, որ դու չես կարող մի կրթությամբ ապահովել այդ ամենը. Կգա մի ժամանակ, երբ մարդիկը սկսեն իրար հետ իր հետ մրցալ, ոչ թե միև իր հետ մրցակցել, այլ նաև ենթադրեն նույն ռոբոտների, ու այդ դեպքում արդեն կարժևորվի ոչ թե լավ ծրագրավորողը, այլ լավ խոհարարը, լավ նկարիչը, այն մասնագիտությունները, որոնք հնարավոր է միայն տաղանդի դեպքում, որովհետև նույն ռոբոտը չի կարող աղցանի ճիշտ համը բռնացնել, իսկ մարդը կարող է, ռոբոտը չի կարող նկարի երանգը բռնացնել, մարդը կարող է, ստեղծագործ ճիղը պետք է զարգացնել երեխաների մոտ ու թողնել, որ իրենք ազատ մեծանան։ Ու այդ ամեն ինչը երկրորդական է, երբ ասում ենք, դա կարծրատիպեր են, որ մեզ մոտ ձևակերպել են, այ դու սովորի այսքան լեզու, այ դու սովորի մաթեմատիկա, այ դու սովորի ֆիզիկա, ու դու կդառնաս լավ մարդ, հաջող, իսկ ինչի համար։ Իսկ ուծ է ինքը հրաշալի երաժիշտ է դառնում, թողեք թող երեխան որոշի, ձեր չկայացած երազանքները մի կապեք այդ երեխայի վզին, ես ինքս ինձ հաճախ սաստում եմ, երբ փորձում եմ երեխայի վզին փաթաթել, որ ահա դու պետք է այս անես, այն անես, բայց հասկանում եմ, դա սխալ է։ Մեր հաղորդման գործընկեր Շուպետ մանկական խանութ սրահը Եվային է նվիրում այս գեղեցիկ շապիկը։ Ես չեմ սիրում ուժեղ կին արտահայտությունը, որովհետև ուժեղ կանանց հետևում որպես կանոն կանգնած են թույլ տղամարդիկ, որովհետև կին ուժեղանում է միայն այն դեպքում, եթե իր կողքին կամ իր շրջապատում թույլ տղամարդ է։ Կինը կարող է լինել ինքնաբավ, ներդաշնակ, հետաքրքիր, զարգացած, բայց ես չեմ սիրում այդ ուժեղ կանանց, որոնք ինքնուրույն են իրենց ճամպրուկները տանում, որոնք իրենք դուրը իրենք են բացում, իրենց առջև չեն բացում, որովհետև ինչ-ինչ պատճառներով է գուցե իրենց մոտ դա ձևավորվել, որովհետև խոցվել են ժամանակին, տրորվել են, եւ հիմա իրենք իրենց փակել են ու ասել են ավելի ոչ, ես կլինեմ մենակ, ուժեղ, դուրս էլ ինքս կբացեմ, մեքենասա ինքս կվարեմ, ինքնուրույն կգնամ միայնակ ճամփորդելու էլ, բայց ես այլևս ձեզ չեմ վստահի։ Ամեն դեպքում ինչքան է խոցված լինես, ինչքան էլ դժվարություններ հարաբերություններում տեսած լինես ու թրծված լինես այդ առումով, երբեք չի կարելի փակել քեզ նոր սիրո, նոր հարաբերությունների, նորի համար։ Ես այդպես եմ միշտ կարծում, ոյ տարումով այդ ուժեղ կան, ուժեղ կինը իմ համար ներդաշնակ կին է, կին, որը գիտե այս կյանքից ինչ է ուզում, իսկ մնացած առումով այդ ուժեղը, որ ես ֆեմինիստ եմ, ես ինքնուրույն եմ, ոչ, չեմ ուզում, ես ուզում լինել թույլ անպաշտպան կին, որին ձեռքերի վրա ման կտան, որ առջև դուռ կբացեն, մեքենայի դուռը կբացեն, կնստացնեն, կերկրպագեն, կսիրեն, ես ուզում եմ լինել այդպիսի կին։ Ես բնավարությամբ կուզեի լինել ավելի ռացիոնալ, բայց հավոք սրտի ես շատ էմոցիոնալ եմ, բուռն եմ եւ իմ ընկերների ձևակերպմամբ խենթ եմ, բայց ինչ որ առումով դա լավ է, ինչ որ առումով վատ է, բայց ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, եւ ջանքեր գործադրել, փոխել ու խենթից դառնալ ռացիոնալ մարդ, կարծում եմ, իմաստ չունի։ Շնորհակալություն Best Resort աղվերակ հյուրանոցային համալիրին, մեր նկարահանումները իրականացնելու և հետաքրքիր հանգստյան օր անցկացնելու համար։ Իմ այսօրվա գեղեցիկ դիմահարդարման համար շնորհակալ եմ Մանե Սահակյան, Make-up սրահին։